Պարոն Սարգսյան, ուզում եմ իմանալ, ինչ ընթացքի մեջ է Ազատ գյուղում տեղակայված կացարանում 15 զինվորի հրդեհի գործով նախաքնությունը, հաշվի առնելով, որ տուժող կողմի ներկայացուցիչը նշել էր, որ մի քանի փորձաքնությունների եզրակացություններ ստանալուց հետո հնարավոր է, որ հուլիսին արդեն ավարտվի նախաքնության ավարտ հայտարարվի։ Այս Tavsiye mazim, yani şap metin koymaca çıkmaz. Bu da çemek kavgeti var, çemek kavga var. Ben akşam için ama ben de sayı imamlara kahni. Yani ne bakay sayı imamlar ya bir şey akıpçan imamsa. Bir şey öyle bir buna porsa kırıcı mı restoranın da bu porsa kırıcı porsa gibi bir yere kaçtı mı? Ne akşam bu sos kadar adamın mı? Ama bir kere de bakayım bu porsa kırıcı mı bir yere kaçtı mı? Anladım. Da, görürüz çift tasarım tabiyalarını. Varmıyor bana sormalıyım. Makatesim var, mikani, kırçadan doğru oturmaya hani yürüyüşe atıp hep kalmasına uğratıp varmına uğratıp ağırı sunmak hep geldi. Bunu da böyle şart ağırı da uçurulur bir planlar var. Peyom hep geldi, ıslahın çiftleri kutuşunen. Varmıyor bana sormalıyım. Anlamak ki, namaçı da çaydır. Բնականաբար կային շոր կա գործի գործում նորտարյալներ չկա ես եթերեցի նաև գործող դժողների մամուրիասուլիսին հնչեցրած դիրքորոշումներին կարծիքներին և շարունակում են մնալ են կարծիքի որ գործով չի բացահայտվել ամենակարևորը թե 15 տարիները հրդեհից հետո ոպում են դրան բավականին ժամանակ 15 րոպե ժամանակ ինչի չեն բուսեկել կամ ինչի չէ պայքարի ես կյանքի համար և առաջին սպահից հրդեհի վերաբերյալ աղմուկ աղաղակով սեր լիտանութների սեր բրնից նրանք փորձել են դեղ խանել, այսինքն սա ողջամտորեն ենթադրության հանգստում առայն, որ ընտարողները հրդեհի պահին արդեն իսկի վիճակի չեն եղել դուցնալու։ Հետևաբար խոսել կարթայության մասին կամ ես պետքի քննության ներիշության մասին նույնիսկ աննախտա։ Իսկ պարոն Սարգսյան, ըստ ձեզում հետ հնարավոր է առերեսումներ, այսինքն առերեսումներ իրականանում են այն դեպքում, երբ ակնհայտ հակասություններ կան ցուցմունքներում, գուցե զինվորների, ովքեր որ ողջ են մնացել։ Ես չգիտեմ առերեսումներ ու մեկ են նախատեսված, հարցնիական ասնում բազմին է ու ցուցմունքի և երեշեի ցուցմունքներում է ակասում տեսել, այդ ամեն այդ ենթադրություն կտի, եթե ես իմ ադրան ասում խոսել, չեմ կարողացել, չգիտեմ ավելի։ Իսկ պարոն Սարգսյան, նախաքնությունը բացի պաշտոնական վարկածից, այլ վարկածով դուք տեղյակ եք քնություն իրականացնում է, հաշվի առնելով, որ մինչ օրս ծնողները պաշտոնական վարկածին թերահավատորեն են մոտենում։ Պաշտոնական վարկածին, այսպես ասած պաշտոնական վարկածին, որ հայտարարվել է, թե կառավարությանը հայտարարվել է, որ ստան, այսինքն երիշեն ազգուշությամբ կրակով բենզինը պահեստրը մետել է նճարանի կողմը, վարկածյուղությամբ իրենք աշխատում են, որպիսի սա հիմնավոր է, բայց սա հիմնավորելու բան չի, որտեղ այդպիսի բան չի էր որ հիմնավորվի առաջինը։ Ինչ վերաբերում է այդ տեսակի կամ այլ աշխատանքային վարկածում ունենալու հանգամանքին, ես ենթադրում եմ և ունեցած տեղեկություններով և նյութերով, որոնք տրամադրության տակ գտնվում են, նրանք վկայում են այն մասին, որ նախաքննական մարմինը բացի այս վարկածից ուրիշ վարկած չի քննարկում կամ ոչ էլ ուղղությամբ քննարկում։ Միգուցե անում են այսպես, որից մենք տեղեկություն չունենք, հոգուս մերջանը չեն կարող ասել, համենակերպս այդ ստորդությունների դրայց չէ և էղասնությունը դրամասին չեն գկարում։ Համենակերպս թե Երիշե Հակոբյանի կալանքի տակ մնալով թե կալանքի ժամկետին և կարացն է բայ։ Պայմանավորված է հետ վարկածը և ունավորելու մասին։ Եվ նաև հետաքրքիր բանը դարձա, որոշ
սոսնոքներում որոշ պանսական հանգամանքներ, որի մասին երեշեն հայտնել է, նախաքրնական մազինը աշխատել է դրանք ավելան մանրակրտիտության հետքեր, հետքեր է որում ոչ թե որտեղ սոտ էր ասված կամ ճիշտ չէր ասված, այլ է հետքեր այդպիսի տարօրինակ կամ այդպիսի ծիծաղելի պատճառաբանություններով, որովհետև ասենք հանգամանական ինչ-որ մեկ ինչ-որ մի բան ասեց, փոխարենը ստուգվի վարկած ասենք երեշի ապստամբի առաջ քաշած կամ ներկայացրած հաստատությունները, այլ է դրանք այդ հաստատությունները ստուգելու փոխարեն Հայաստանը ստորտ ազինը մնգատած երեշի ապստամբի երկելու ստորտ ազինը։